Հարցս ցեմենտին չի վերաբերվում, պարոն փոխնախարար, օգտվելով առիթից, որ դուք ստեղ եք, եւս մեկ անգամ ստիպված եմ խնդիրը բարձրացնել։ Հարցը հետեւյալն է. Վրաստանի Հանրապետությունում արդեն տևական ժամանակ է, մոտ ամիս ու կես է, կոնյակ արտադրող մեր գործարարների բեռները ապօրինաբար խոչընդոտվում է իրենց տարանցիկ գնալը դեպի Բալթյան երկրներ եւ ԵԱՏՄ տարածք։ Դրա մասին մի քանի անգամ իմ ելույթներով անդրադարձել եմ, բայց ստիպված եմ եւս մեկ անգամ ձեզ հիշեցնել, որ Հայաստանի Հանրապետությունը իր վրա վերցրել է պարտականություն նաեւ իր քաղաքացիների եւ իր արտադրողների շահերը պաշտպանելու, եւ այս հարցի վերաբերյալ մի քանի անգամ նախարարը խոստացել է, որ այդ հարցին լուծում կտրվի, բայց մինչեւ այսօրս որևէ մի լուծում չի արժանացել։ Տնտեսվարողները կրում են միլիոնավոր դոլարների վնասներ։ Բացի այդ, խաղողագործներից էլ եմ նաև ես դիմումներ ստանում, որ այսպես որ շարունակվի, ստիպված կլինեն նաև իրենց այգիները քանդել։